Այնտեղ գրքին ուրբաթիրիկուն է եւ շփոթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ճարտարապետական իրավունք միության կուսակցության նախագահ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժման համահիմնադիր Հայկ Բաբուխանյանի հետ։ Շնորհակալություն պարոն Բաբուխանյան մեր նախագիծը շարունակելու համար եւ թերևս առաջին հարցը որ ուզում եմ տալ կապված է հենց այսօրվա հետ, այսօր մայիսի 28-ն է, անկախության ստեղծման հռչակման ամյակը եւ իհարկե չկան տոնական դրամատրություններ, բայց կա պատմությունից դասեր քաղելու անհրաժեշտություն, հա։ Ինչ կասեք նախ այս տոնի արդիվ։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ, որ մեր նախագիծը շարունակվում է։ Այսօրվա տոնի արդիվ նախ պետք է շնորհավորեմ մեր ժողովրդին եւ մեր բոլոր հերոստատիտողներին։ Ի վերջո մեր նախնիները այսօր 1918 թվականին կատարեցին մի հերոսական քայլ, հերոսական մարտ տվեցին եւ ցույց տվեցին, որ ազգը, երբ որ միավորվում է, երբ որ հետը դնում, հետին պլան է մղում, ուրեմն ամեն մեկի եսասիրական նպատակները եւ հասկանում է, որ թշնամին ոչնչացնելու է բոլորին, անկախ նրանից, թե նրանք կռվում են, թե չեն կռվում, պայքարում են, թե չեն պայքարում, փորձում են շողոքորտել թշնամուն, թե դասալիք են, բոլոր դեպքերում վտանգը բոլորի համար նույնն է եւ այստեղ մեր ազգը ցույց տվեց այն հերոսական պայքարը, կռիվը եւ ապացուցեց, որ մենք կարող ենք հաղթել անգամ այդպիսի անհավասար կռվում։ Այսպես որ իհարկե մենք այսօր հպարտանալու, իհարկե տոնելու տրամադրություն այդպես չկա, բայց հպարտանալու առիթ մենք ունենք, հպարտանալու, հիշելու եւ իհարկե դասեր քաղելու, որովհետեւ առաջին դասը այն է, որ մենք ի վերջո հաղթեցինք այդ անհավասար կռվում եւ թուրքը ստիպված ճողոպրեց, բայց մյուս դասը այն է, որ այդ հաղթանակը մենք չկարողացանք պահել եւ քաղաքական սխալների հետեւանքով հաջորդ, ուրեմն տարիներին հաշվարկը դրվեց Անտանտայի վրա, Անգլիայի վրա, Միացյալ Նահանգների վրա եւ ուրեմն նրանց խորհրդով անդիմախոսվեց Ռուսաստանին, հա, սկսեց քննարկվել, թե ինչպիսի իշխանություն է Ռուսաստանում, լավն է, վատն է, բոլշևիկները սայն նայն եւ ուրեմն դա բերեց նրան, որ մենք ընդամենը 2 տարի հետո կորցրեցինք եւ տարածքները, եւ կորցրեցինք Հայաստանի առաջին հանրապետությունը որպես այդպիսին, եւ ճիշտ է, անցումը եղավ, այսպես ասած, գրեթե խաղաղ մի հանրապետությունից դեպի մյուս հանրապետության, երկրորդ հանրապետությունը, բայց այն կարող էր լինել նաեւ ձեռբերումներով, հա, իսկ մենք ցավոք սրտի արդեն 19 թվականին սկսեցինք կորցնել տարածքներ, 20 թվականի Թուրքիայի ագրեսիայի պայմաններում ուրեմն սկսեցինք կորցրեցինք շատ տարածքներ արդեն 20 թվականին, հա, եւ այդ ամենը բերեց նրան, որ մենք մտանք արդեն նոր շրջան, դա սովետական Հայաստանի շրջան, մենք մտանք եւ բնակչության կորուստներով եւ տարածքների կորուստներով։ Ասեմ նաեւ, որ հաջորդ 20 տարին, 1920 թվականից մինչեւ 1940 թվականը Հայաստանում շեշտակի ավելացավ բնակչությունը։ Անգամ այն պայմաններում, որ կային եւ բոլշևիկյան իշխանության սխալները եւ ուրեմն ծայրահեղական դրսևորումները, անգամ այդ պայմաններում բնակչությունը 720 հազարից ընդամենը 20 տարվա ընթացքում ավելացավ 600 հազարով եւ ուրեմն 1.300.000-ից գերազանցեց։ Տարեկան մենք ունենք 4%-ից ավել բնական աճ բնակչության եւ այդ ամենը իհարկե ցույց է տալիս, որ պետք է ճիշտ հաշվարկներ անել ցանկացած իրավիճակում եւ այդ ճիշտ հաշվարկները պետք է հենվեն ոչ թե օվկիանոսից այն կողմ գտնվող Միացյալ Նահանգների վրա կամ ասենք Անգլիայի, Ֆրանսիայի խոստումների վրա, որոնք միշտ կոչեր են, խոստումներ են,
մտահոգությունները, բայց իրական կյանքում, իրական կռիվը մեր համար, իրական պաշտպանը մեր համար տալիս է ռուսը, ռուսական զինվորը, ինչը եւ մենք տեսանք նաեւ Արցախյան վերջի պատերազմը։ Այս առումով առաջին հանրապետությունը եւ երրորդ հանրապետությունը, այսպես ասած, բախտակիցներ են միայն այն տարբերությամբ, որ երրորդ հանրապետությունը 30 եւ ավել տարի կարողացավ, այսպես ասած, գոյատևել։ Այո, բախտակիցներ են, որովհետեւ նույն սխալները կրկնվեցին։ Պարզապես երրորդ հանրապետության մոտ առաջի տարիները, եթե այո, հակառուսական այսպեսի մի հատ ինչ-որ մտնելուտ կար, ապա հետագայում այն կամած-կամած սկսեց վերափոխվել, ուրեմն ի հայտ եկավ եւ գաղափարախոսությունը, որը քիչ թե շատ ավելի մեղմեց իրավիճակը, եւ դրա հաշվին այդ 30 տարին կարողացանք խուսանավել պատերազմից, խոշոր առումով եւ այլն, բայց վերջի արդեն, նո, 30-ն էլ չլրացավ 29 տարի, բայց այնուամենայնիվ մենք տեսանք, որ դա էլ երկար չկարողացավ այդ իրավիճակը գոյատևել, որովհետեւ աշխարհում պարզապես այդ ժամանակահատվածում սկզբնական փուլում ձևավորվել էր միաբևեր աշխարհ, եւ այդ միաբևեր աշխարհի պայմաններում քիչ թե շատ, ուրեմն, կոնֆլիկտները գերտերությունների միջև պասիվացել էին, այսպես ասենք, հա, եւ գերտերություններն էլ այդպես շատ չկային արդեն, բայց հետագայում, ուրեմն, Ռուսաստանը վերականգնեց իր հզորությունը, Չինաստանը դարձավ շատ ավելի հզոր պետություն, քան թե նախկինում էր, Իրանը ունեցավ իր աճը եւ վերելքը, Թուրքիան ունեցավ իր աճը եւ ուրեմն էքսպանսիայի ձգտումները եւ ուրեմն կայսրության վերականգնման ձգտումները, նեոոսմանիզմ կոչեցյալ քաղաքականության հանդերձ, եւ դա այդ մի շարք պետությունների ամրացումը եւ մի շարք պետությունների նկարտումների բախումը մեր տարածաշրջանում բերեց այդ նոր պատերազմի, եւ այդ պատերազմում ցավոք սրտի մենք, ինչպես գիտեք, կրեցինք այդ ցավալի եւ դարձանք մի նոր սարդարապատ։ Պարոն Ավուխանյան, բոլորն էին, հա, պատերազմից առաջին օրերում ասում, որ սա մեր նոր սարդարապատն է եւ այլն եւ այլն, ինչու չկարողացանք այդ արդյունքները գրանցել։ Նոր սարդարապատի համար դու պետք է տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ կրթես այդ զինվորին, որը կգնա կկռվի սարդարապատում։ Մեկ, առաջինը շատ կարևոր բան եմ ասում, որովհետեւ եթե դու կրթում ես քո հասարակությունը այն գաղափարախոսությամբ, որ կարևոր է, թե ինչքան լավ մեքենա գնեցիր, ինչքան լավ տուն գնեցիր, ինչպես լավ ինչ-որ մի շոր գնեցիր, հա, այսինքն գնել այդ սպառողական մտածելակերպը, որը որ ներարկվեց որպես գաղափարախոսություն սովետական միության փլուզումից հետո, այս սպառողական մտածելակերպը դա արևմտյան մտածելակերպ է, սպառողական, ամեն մեկ իր համար, ամեն մեկը իր անձը անձնական սպառումը բավարարելու համար, դա իհարկե չէր կարող բերել այնպիսի մի նոր մտնոլորտի, որը որ կբերեր նոր սարդարապատի, հա, ես ինչքան մենք խոսում ենք նյութերեն արժեքներից, ինչքան մենք հրաժարվում ենք ազգային արժեքներից, ինչքան մենք հրաժարվում ենք ոգեղեն եւ ոգեւոր արժեքներից, այդքան ազգը դառնում է փխրուն, դառնում է բաժան-բաժան, դառնում է, ուրեմն, յուրաքանչյուր մարդ մտածում ինքի մասին, եւ այն միտքը, որ մեր մեծերը մեզ ավետել են ու ասել են որպես ժառանգություն, օգտվեք այդ մտքերից, այսինքն որ ազգը ամենից վեր է, եւ գիշերը քնելուց առաջ բարձի դնելուց գլուխդ հիշիր, թե ազգի համար ինչ ես արել, այդ գաղափարախոսությունը դուրս եկավ մեջտեղից, եւ եկավ այդ սպառողական պրիմիտիվ, ընդ որում պրիմիտիվ սպառողական գաղափարախոսությունը, դրա հետ մեկտեղ եկավ այն նաեւ գավառական ազգայնամորությունը, որը որ անհիմներ, եւ ուրեմն այդ պարծենկոտությունը շատ անգամ, ուրեմն, չգնահատելը
թե դաշնակցի արածը, թե թշնամու հզորությունը, այդ ամենը արդյունքում բերեց այդ պատերազմում մեր կորստի։ Իհարկե վերջի շրջանում 3 տարին դա նաև քաղաքական գործընթացներ էին, Նիկոլի գալը հենց դրան համար էր կազմակերպված, որպեսզի Նիկոլը քայքայի բանակը, հասարակությունը պարակտի, հայի իրական արժեքները ոչնչացնի, հայ ազգային մտածելակերպը, հայ ազգային արժեհամակարգը այդ ամենը ոչնչացնի, ոչնչացնի նաև այն մարդկանց, ովքեր պատրաստ են ազգի համար կռիվ տալու, և արդյունքում ուրեմն դա արդեն այն վերջնամասն էր այդ քայքայիչ գործունեության, և այդ քայքայիչ գործունեության պսակը, որը որ և ծրագրավորում էին այն ուժերը, ովքեր հայ ժողովրդի պարտությունը երազում էին, և նրանք հասան նրանց երեք անվտանգության խորհրդի նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ի վերջո գտավ ամենակարճ բանաձևը, հա, ստեղծված իրավիճակի լուծման, ուզում եմ սրան անդրադառնանք անպայման։ Զինված ստորաբաժանումները հայլային եղանակով հեռանում են սահմաններից երկու կողմերից, այ առաջարկը, և դրա փոխարեն ենթադրվող սահմանագծի երկայնքով տեղակայվում է միջազգային դիտորդներ Ռուսաստանը կամ ԵՀԿ-ի Մինսկի համանախագահությունը ներկայացնող։ Ստացվում է, որ Ռուսաստանը արդեն մեր սահմաններում է, հրավիրում ենք նաև Միացյալ Նահանգների և Ֆրանսիային պարբաբուխային։ Նիկոլը անում է այն, ինչ անում է 3 տարի շարունակ, նա փորձում է հակառուսական գործունեություն ծավալել, նա փորձում է, նա հասկանում է, որ ոչ ֆրանսիական զորքը կգա, ոչ ամերիկյան զորքը կգա, իսկ գալուց էլ անհասկանալի, անբացատրելի կարող են լինել այդ հետևանքները։ Եվ այնուհանդերձ նա անում է ամեն ինչ, որպեսզի Ռուսաստանի դեմ կատարի ինչ-որ գործողություն։ Սա մեկ։ Երկրորդը, ես լավ չեմ հասկանում, եթե մեր սահմանն է, ինչի՞ պիտի մեր զորքը հետ գնա։ Կա դրան բացատրություն։ Մեր սահմանից մեր զորքը հայլային, ինչի՞ պետք է հետ գնա։ Պետք է հետ գնա ադրբեջանական զորքը, դուրս գա մեր սահմաններից, գնա իր սահմաններին կանգնի։ Ինչ է նշանակում հայլային զորքերի հետ քաշում, հա, այն պարագայում, որ նրանք մտել են մեր տարածք, իսկ մենք մեր տարածքը չգիտես ինչու չենք պաշտպանում, և ուրեմն հենց մի բանը գերի են վերցնում, մի բանը զինվոր են սպանում անպատասխան ուրեմն պայմաններում, երբ որ հրահանգված է մեր զինվորներին կրակ չբացել, այդ հրահանգը պետք է հասկանալ, ով է տվել այդ հրահանգը, և այդ հրահանգ տվողը պետք է նստի բանտ, որտեղ դա ազգային դավաճանություն է։ Ստեղծված իրավիճակի պատճառը Լիլիթ Բակունցը, իմ քայլախմբակցության ղեկավար, ասում է, որ հապքն է, հա, որը հապաղում է, այսպես ասած, որևէ գործողություն չի ձեռնարկում, դրա համար էլ ունենք իրավիճակի էսկալացիա։ Առաջինը Լիլիթ Մակունցը, ով է Լիլիթ Մակունցը, այն անձնավորությունն է, որ անցել է խաղաղության, ԱՄՆ-ի խաղաղության, ուրեմն կորպուսի այդ ուղեղի լվացման միջով, հա, եւ հայտնի է, որ այդ կազմակերպությունը ԱՄՆ-ի հատուկ ծառայությունների հովանու ներքո է գործում, և այսպեսով ես չեմ զարմանում, որ Լիլիթ Մակունցի բոլոր գործողությունները, և ընդհանրապես Լիլիթ Մակունցը ընդամենը անգլերենի դասատու էր, հա, և հանկարծ Լիլիթ Մակունցը Նիկոլի գալով դառնում է ուրեմն ֆրակցիայի ղեկավար, հա, պատահական չի, չի կարող սովորական ոչ բանով աչքի չընկած անգլերենի դասատուն դառնա հանկարծ քաղաքական մեծամասնության ֆրակցիայի ղեկավարը։ Հավանաբար այդ իր մասնակցությունը ամերիկյան այդ խաղաղության կորպուս կոչեցյալին ունեցավ իր հոճրորոշ դերակատարումը Լիլիթ Մակունցի առաջընթացի մեջ, և հետևապես նա ամեն ինչ պետք է անի, որ մեղադրի ՀԱՊԿ-ին, Ռուսաստանին, հակառուսական քարոշություն տարածի, և այլ, դա իր, այսպես ասած, գործն է, իր հանձնարարականն է, և էլ ավելի զարմանալի է, կամ և մի կողմից զարմանալի է, և մյուս կողմից բնական, որ արդեն ստանալով Միացյալ Նահանգների կողմից իր դեսպան նշանակվելու համաձայնագիրը, հա, կամ ինչպես կոչվում են ագրիմանը, նա շարունակում է ոչ միայն մնալ Հայաստանում, շարունակել իր ներքաղաքական գործունեությունը, հակառուսական գործունեությունը,
խաթարել մեր դաշնակիցների հետ հարաբերությունները, նա դեռ շարունակում է մնալ ցուցակում, ընտրվելու ուրեմն դրամաբանությամբ եւ այլն։ Դա նոնսենս է, դա չէր կարող լինել ցանկացած քիչ թե շատ իրեն հարգող երկրում, կամ դու դեսպան ես գնում, կամ դու մտնում ես ներքաղաքական պայքարի մեջ։ Ինչ վերաբերում է Հապկին, ապա Հապկին ոչ ոք չի դիմել այն հոդվածով, որը ենթադրում է ուրեմն ուժային ներգործություն, Հապկին դիմել են այլ հոդվածով, որը ենթադրում է խորհրդակցություն, խորհրդակցություն էին ուզում, խորհրդակցություն ստացան։ Եթե դիմեին 4-րդ հոդվածով, կստանային ուրեմն ինչ-որ մի այլ լուծում, բայց մինչև որևէ մի երկրին դիմելը երևի պետք է սեփական ուժերով փորձել հարցը լուծել, նոր դիմել այլ երկրների, այլ կազմակերպությունների եւ այլն, կամ զուգընթաց գոնե, զուգընթաց։ Բայց այս դեպքում մենք տեսնում ենք, որ սեփական ուժերին կարգադրում են չկրակել, Հապկին ասում են խորհրդակցություն անենք, հետո նույն մարտիկ ասում են Հապկը մեզ չօգնեց։ Այսինքն ստացվում է, որ միտումնավոր խնդիր է դրվում Հապկին դնել այնպիսի իրավիճակի մեջ, որտեղ նա այսպես ասած լուծումների դեֆիցիտ կունենա եւ այդ լուծումների դեֆիցիտի արդյունքում փորձել վարկաբեկել Հապկին եւ Ռուսաստան։ Դրա դիմաց պարոն Աբուխանյան, այսինքն եթե Ռուսաստանը այսպես ասած հետ քաշվեց, ով է գալու, ով է օգնելու։ Թուրքերն են գալու, ինչպես եւ տեսնում ենք, հա, տեսնում ենք, որ ինչ է կատարվում։ Եվ մի բան էլ ասեմ Հապկի վերաբերյալ, այս քաղաքականությունը Հապկի դեմ նոր չէ։ Նիկոլը, երբ որ ընդդիմադիր էր, իրեն ճղում պատրում էր, գլխի մազերը փիտրում էր, ինչա Հապկի դեմ մի բան ասի։ Իրա պաշտոնական դիրքորոշումը Հապկից դուրս գալու մասին էր, իրա առաջիկ հայլերը իշխանության մեջ Հապկին ուրեմն հետևից հարվածելն էր, դուք հիշում եք Խաչատուրովի պատմությունը եւ Հայաստանի դիրքերը Հապկուն թուլացնելն էր, որովհետև Խաչատուրովին նա հանեց այդտեղից, Հայաստանի հեղինակություն այդ կազմակերպության մեջ նվազեցրեց, Հայաստանի հնարավորությունները նվազեցրեց շատ կտրուկ, մենք այդ բոլորը հիշում ենք, այսինքն մարդ, ով որ ինքը անձամբ հանցավոր ճանապարհով փորձում էր քանդել, քայքայել Հապկը, այսօր իր ուրեմն քայքայած իր կողմից նաև քայքայած ուրեմն կազմակերպությանը, ելել մի բաներ ուրեմն ինչ որ մունաթ է գալիս ու ասում է սա ինչի, սա ինչպես չի, ինչի չեկան, մեր տեղը չկրվեցին։ Ինքը հանձնարարում է մեր զինվորներին չկրվել ու ասում է իսկ ինչու ուրիշ, ասենք տաջիկները չեկան, մեր փոխարեն այստեղ չկրվեցին։ Այ իր էությունը, Նիկոլի էությունը, հակահայկական էությունը այս հրա մեջ է։ Այսինքն նա ամեն ինչ անում է, որպեսզի արդեն 3 տարի որպես իշխանություն եւ դրանից առաջ տարիներ շարունակ որպես ընդդիմություն, ամեն ինչ անում է, որպեսզի քայքայի մեր հարաբերությունները մեր դաշնակիցների հետ։ Ինչ է դրա դիմաց նա ստանում, նա արդեն ստացել է հավանաբար ինչ-ինչ բաներ, որոնք եթե հանգարց հրապարակվի օրինակ Ալիևի կողմից կամ չգիտեմ որը մեկի ուրիշ կողմից, հավանաբար նա ուրեմն կլինի անջերանելի վիճակում։ Եվ հետևաբար այդ հրամանի արձակումը, որ մի կրակեք, չէ, այդ պատերազմում մենք ունենք բազմաթիվ ապացույցներ, որ եղել են դավաճանություն, եղել է միտումնավոր ուրեմն գործողություններ, պատերազմը չդադարեցնելու եւ Թուրքին շատ ավելի տալու, քան թե Թուրքը այդ պահին վերցրել էր։ Մենք այդ փաստերը ունենք։ Եվ հավանաբար կա ինչ որ մի բան, կա ինչ որ մի բան, որը այո, Նիկոլը ստացել է, եւ այդ ստացածից նա շատ խիստ վախենում է, որ այն դառնա հրապարակային։ Եվ այսօր, երբ որ մենք տեսնում ենք այլի վիճակը գնալով օրեցօր անտրամաբանական է, անբացատրելի է, ուրեմն բացատրությունը մենք կարող ենք փնտրել միայն այդ դաշտում, որ մեր ճշնամիները ինչ որ բան են տվել Նիկոլին, եւ Նիկոլը այդ բանը այնքան է վախենում, որ ի հայտ կգա, որ տալիս է անտրամաբանական հրամաններ, անտրամաբանական գործողություններ է կատարվում։ Արտաքին գործերի նախարարն էլ հրաժարական է տալիս, պաստորեն
չուզենալով մտնել դրա մեջ։ Այո, որովհետև արտաքին գործերի նախարար ասաց, ես տեղյակ չեմ այդ նոր փաստաթղթից։ Նիկոլա ապացուցում է, որ նա տեղյակ է։ Դրա համար պետք եկավ մեկ շաբաթ մինչև կենտրոնանան, իտի վերջը տեղյակ է, թե տեղյակ չէ, որովհետև կային խոսակցություններ, որ հրաժարական պետք է տա, բայց նա ևս մեկ շաբաթ ստեյության ձգեց։ Դե գիտեք, հասկանալի է, որ արտաքին գործերի նախարարը ի վերջո իրենց թիմից էր, բայց արքամ իրենց թիմում մարդիկ չեն ուզում իրենց վրա վերցնել դավաճանի պիտակը եւ թաթախվեն մի նոր կեղտի մեջ, որը որ նորից նախապատրաստվում է։ Մարդիկ հրաժարվում են, անգամ իր թիմակիցները հրաժարվում են, չէ՞ որ այդ դավաճանության պիտակը լինելու է իրենց երեխաների, թորների, ծորների, ծերնդեսերունդ անցնելու, ասելու են, այս է այն դավաճանի թորն է, ասենք, եւ երևի մարդիկ սթափում են եւ չեն ուզում, որ այդ պիտակը նրանց կպնի։ Ինչու Լևոն Տեր-Պետրոսյանը նախընտրական քարոզարշավը մեկնարկեց, այսպես ասած, ստանձնելով Ալիևի անձնական փաստաբանի դերը, պարոն Մաբուխանյան։ Երեք ծավալուն հարցազրույցով հանդես եկավ նա, եւ ըստ էության ամբողջությամբ նա ասում էր, թե ինչքանով է արդարացված Ալիևի սանձազերծած պատերազմը եւ գործողությունները, ասում է, դուք պատկերացնում եք, Հայաստանի քարտեզը ներկայացվում էր Արցախի հետ միասին, ու ինչ հոգեբանական ծանր վիճակում էին հայտնվում ադրբեջանցիները այդ քարտեզից, եւ մեղադրում նաեւ Արցախի հանրապետությանը, որ իրենց վարչական տարածքների մեջ ներգրավել էին նաեւ ազատագրված տարածքները։ Լևոն Տեր-Պետրոսյանը ի հայտ եկավ այն ժամանակ, երբ որ սկսվեց ԽՍՀՄ-ի քայքայման գործընթացը։ Նա այդ քայքայման գործընթացի մի դրվագ էր։ Ես չէի ասի, որ Հայաստանը վճռորոշ դեր ունեցավ ԽՍՀՄ-ի քայքայման մեջ, բայց ունեցավ իր, այսպես ասած, ճակերտներում ներդրումը այդ գործընթացում, հա։ Լևոն Տեր-Պետրոսյանը հանկարծ հայտնվեց, թե ով էր Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչպիսի անցյալ ուներ, մենք բավականին մանրամասն գիտենք, եւ ինչ շրջանակների հետ էր նա շփվում, հա, եւ ուն կողմից էր, այսպես ասած, ուղղորդվում։ Եվ այն ժամանակ, երբ որ ԽՍՀՄ-ը պետք է քանդել, Լևոն Տեր-Պետրոսյանը դարձավ շատ ակտիվ հանրային քաղաքական գործիչ, այնուհետև ուրեմն ՀՀՇ-ի ղեկավար, այնուհետև ուրեմն երկրի ղեկավար։ Իդեպ այն ժամանակ էլ շատ մարդիկ էլի հորթի հրճվանքով գնում էին Լևոնի հետևից, գնում էին Լևոնին քվեարկելու, էլի ստացավ ոնց որ Նիկոլը, չգիտեմ, 80%-ի ձայն, հա։ Եվ այն ժամանակ էլի մենք ասում ենք, ժողովուրդ սթափվեք, սա շատ վտանգավոր ճանապարհ է, եւ ուրեմն Լևոնը տանելու է երկիրը կործանման։ Ի վերջո տեղի ունեցավ դրա պատասխանը հակառուսականության եւ ԽՍՀՄ քանդելու ուղղված գործողություններին ի պատասխան տեղի ունեցան էլի մի շարք ողբերգակիրակներ, մասնավորապես Կալցու օպերացիան, մասնավորապես ուրեմն Շահումյանի կորուստը, Գետաշենի ենթաշրջանի կորուստը եւ հայաթափումը, դա Լևոն Տեր-Պետրոսյանի գործնեության արդյունք էր։ Եվ այսօր բնական է նա, ինչպես միշտ, շարունակում է իր այդ գիծը, եւ այն մարդը, ով որ փողոց էր հանել մարդկանց գորալով միացում, միացում, հա, Ղարաբաղի հետ միացում, ուրեմն բռնցքներն էին բարձրացնում, դա Լևոն Տեր-Պետրոսյանի կազմակերպած շարժումն էր, եւ նա ուրեմն այդ պահին փաստորեն կեղծում էր ինքն իրեն, որտեղ նա միտք, նրա միտքը ոչ թե Ղարաբաղի միավորումն էր Հայաստանի հետ, այլ նրա միտքը քայքայելն էր սովետական միությունը, քայքայել, հետո պարզվեց, որ այդ նույն ՀՀՇ-ն կազմակերպեց մի շարք շատ ուրեմն ստոր գործողություններ, հետո մամուլում հրապարակվեց, որ օրինակ Մասիսի թունավորումները, որ այն ժամանակ ուրեմն մեղադրում էին ադրբեջանցիներին, ուրեմն կազմակերպել էին այն մարդիկ, ովքեր կապված էին այդ ուրեմն ՀՀՇ-ի գործնեության հետ, հա, դրանից հետո բազմաթիվ հրապարակումներ են եղել, որ ՀՀՇ-ն կազմակերպեց հարձակումը սովետական զինվորների վրա Կայարանի դեպքերը, որոնց հետևանքով զոհեր եղան, ուրեմն եւ զոհվեցին արժանավոր տղաներ, որոնք պարզապես ընկան այդ ուրեմն պրովոկացիայի ծուղակի մեջ։
Այդ ամենը մենք գիտենք, այդ ամենը մենք տեսել ենք, այդ ամենը եղել է մեր աչքի առաջ, եւ այսօր Լևոնը անում է այն, ինչ որ նա արել է միշտ։ Նա պաշտպանում է այսօր ըստ էության պաշտպանում է Նիկոլին, նա ըստ էության այսօր շարունակում է իր հանձնողական քաղաքականությունը, եւ որևէ նոր բան այստեղ չկա։ Պարոն Վաղխայան, նախորդ շաբաթ դուք հորդորեցիք քաղաքական ուժերին չգնալ այս ընտրություններին, կասեցնել այն եւ սպասել նախ իրավիճակը սահմանում, հա, ավելի խաղաղ ժամանակ եւ ավելի կառուցողական ընտրությունների գնալ։ Անցավ մեկ շաբաթ, մենք տեսանք, որ 27 քաղաքական ուժ շտապեցին, այսպես ասած, իրենց հաստ ցուցակներով, կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ունենք այսօր 27 վարչապետի թեկնածու, ինչ կասեք այս մասին։ Նախ եւ առաջ ասենք, որ 27 շտապեցին, այլ ավելի շատ շտապեցին, մի քանի սուղակի մաղվեցին այդ արանքում։ Հա, իհարկե իմ կոչը հետևյալն էր, որ այս վիճակում, այս անբնական վիճակում, երբ որ քո սահմաններից ներս թշնամի ներխուժելը գերի է վերցնում քո զինվորներին, սպանում է գյուղացիությունը այդ սահմանամերջ շրջանների մոտ ահաբեկված է, հա, այս վիճակում ուրեմն իրար հետ հրմշտել միմյանց ու ասել ես ավելի լավն եմ, ես ավելի լավն եմ, ընտրիր ինձ, դա ինչ որ անբնական, դա սյուրռեալիզմի նմանվող մի երևույթ է, բայց Նիկոլին հաջողվեց, առաջերտին նա պետք է հրաժարվեր այս ընտրություններից եւ ասեր եկեք միավորենք ազգը, ստեղծենք կոալիցիոն կառավարություն, հիմնական խաղացողները, դաշտուն քաղաքական խաղացողները պետք է հրավիրվեին այդ կառավարություն, նո դա մոտավորապես 4 5 6 այսպես ասած քաղաքական ուժերն են, եւ դուրս գանք կրիզիսից, հետո կանենք ընտրություն, ընդ որում Նիկոլը պետք է այդ ընտրություններին չլիներ վարչապետի պաշտոնակատար, եթե նա հույս ունի, որ ժողովուրդը իրան կընտրի, թող հրաժարվի այդ լծակներից, բայց նա չի հրաժարվում, որովհետև նա հասկանում է, որ հրաժարվեց, ապա կստանա 1-2%, հա, քանի այսինքն ինքը այդ բուրգի վերևում փորձում է ադմինիստրատիվ ռեսուրս խաղացնել, սպառնալ, չգիտեմ, կաշառել ինչ-որ խոստումներով եւ այլն, իհարկե նա հավակնում է պահպանել իշխանությունը։ Բնականաբար Նիկոլն էլ է հասկանում, որ ամեն օր իրենից խլում է այն քիչ իր կողմնակիցների ձայները, ովքեր դեռ չգիտես ինչի հաշվին նրան փորձում են հավատալ կամ օգուտ ունեն նրա իշխանության օրոք, չէ՞, որ զրոյական բագաժով, քաղաքական բագաժով եւ զրոյական գիտելիքներով փողոցից մարդիկ հայտնվեցին իշխանության բոլոր բարձր ատյաններում, բայց բոլոր դեպքերում անգամ նրանք, տեսնում եք, նախարարն է հրաժարական տալիս, դեսպաններն են հրաժարական տալիս, այսինքն որ այսօր նրա ռեսուրսները պակասում են եւ նա շտապում է այդ ռեսուրսների գոնե մնացած մասը օգտագործել եւ կարճել իշխանությունից։ Դրա համար ուրիշ կուսակցություններ, խոսքը լուրջ կուսակցությունների մասին են, իհարկե նրանք ստիպված մտնում են այդ ամենի մեջ, բայց նաեւ մենք տեսնում ենք մի խառնամբող անուններ, որոնք ոչ մեկին ոչի բան չեն ասում, դրանք արդեն մի քանի տասնյակներով են այդ անունները, հարյուրներով են այդ անունները, մենք տեսնում ենք մի հրմշտոց, մենք տեսնում ենք, որ մարդիկ, ովքեր իրենց կյանքում որևէ գործողություն քաղաքականության մեջ, գուցե ինչ-որ մի այլ ոլորտում արել են, բայց քաղաքականության մեջ որևէ մի բանով չեն առանձնացել, մարդիկ երևակայում են իրենց մեծ քաղաքական գործիչներ, դա իհարկե ծաղր է մեր ընտրողի հանդեպ, դա նշանակում է քաղաքական համակարգի փլուզում Հայաստանում, ինչպես փլուզվում են մնացած բոլոր համակարգերը, այդպես էլ փլուզում է քաղաքական համակարգը, դա նշանակում է, որ իշխանության արժեք, իշխանության հանդեպ ուրեմն հարգանքը եւ պատասխանատվությունը հասել են զրոյական մակարդակի, եւ բոլորը փորձում են հասնել իշխանության ոչ թե երկիրը բարելավելու, այլ երկիրը, ուրեմն երկրի վերջին, այսպես ասած, հնարավորությունը քամելու սեփական, ուրեմն
օգուտի համար, հա, մենք արդեն տեսնում ենք, թե ինչ է կատարվում եւ վերջապես դա նշանակում է, որ մեր ժողովուրդը պարզապես շփոթված է, շփոթված է եւ գրեթե չկան ծրագրեր, գրեթե չկան պատկերացումներ, թե ինչ է լինելու վաղը մեր ժողովրդի հետ, գրեթե չկան առաջարկներ, ինչպես դուրս գալ այս ճգնաժամից, ընդհանուր բառեր, ընդհանուր խոսքեր եւ շատ քիչ են այն ռացիոնալ մտքերը, որոնցից կարող է կարճել ընտրողը եւ գնալ այդ կամ այն քաղաքական ուժի հետևից։ Պաստորեն, ոչ սահմանադրական իրավունք միություն կուսակցությունը, ոչ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժումը որևէ ձևաչափով ներկայացված չէ, հա, այս ընտրացուցակներում, ընտրությունների մասնակցող ուժերի մեջ։ Նախ ուզում եմ իմանալ ինչու եւ արդյոք այն ամենայնիվ այս ընտրություններին պատրաստ եք որևէ մեկին սատարել կամ ինչ անելու ի վերջո, հա, եւ շարժումը եւ կուսակցությունը, որովհետեւ այս օրերին նաեւ տեսնում ենք շարունակում է ակտիվ գործունեություն, երեկ էլ տեղի ունեցավ հայտնի ռուս քաղաքագետ Լեբեխինի հետ հանդիպումը շարժման ներկայացուցիչների հետ։ Այո, գիտեք, սա մեր ընտրությունը չի։ Սա այն ընտրությունն է, որտեղ մի շարք շատ լուրջ քաղաքական ուժեր պայքարում են Նիկոլին, այսպես ասած, հանելու համար, հա, եւ մենք իհարկե այդ պայքարի մեջ ենք, անկախ նրանից, որ մենք առաջադրվել ենք, չենք առաջադրվել, մենք եղել ենք այն կուսակցությունը, որը որ 18 թվականի ապրիլից սկսած պայքարել է Նիկոլի այդ նարնջագույն հեղաշրջման դեմ, եւ մինչեւ օրս ամեն օր պայքարում ենք Նիկոլի դեմ։ Բնականաբար սա այն ընտրությունն է, որը ընդդեմ է, ընդդեմ պետք է լինի, ընդդեմ Նիկոլի, եւ այս ընտրության նպատակը պետք է լինի Նիկոլին պարզապես դուրս վռնդել քաղաքական դաշտից, իշխանությունից։ Իհարկե կան այնպիսի դերակատարներ, որոնք փոշիացնում են ձայները եւ նրանց նպատակը պարզապես մի քանի հազար 2-3000 ձայն փոշիացնել, այն հույսով, որ այդ ձայների մեծ մասը կփոխանցվի Նիկոլին։ Նո դրանց մասին չենք խոսում, բայց ընդհանուր առմամբ այս ընտրությունների խնդիրը հետևյալն է. նախ այն պատահապաշտներին, այդ ամբիցիոզ մի շարք գործիչներին, ովքեր անդդ խանգարում են քաղաքական գործընթացներին, նրանք պետք է հասկանան, մի մասը պետք է պարզապես մաղվի, տեսնելով, որ իրանք ունեն 0.0, ասենք, չգիտեմ, 0.1% ձայն, մաղվի, չխանգարի լուրջ քաղաքական գործընթացներին։ Մեկ, երկրորդ համնակարևորը եւ այսինքն երկրորդը առաջինն է, Նիկոլից ազատվելն է, Նիկոլից ազատվելն է, որից հետո իմ կարծիքով շատ շուտով, մոտ 1.5-2 տարվա ընթացքում մենք ունենանք նոր ընտրություններ, ելի արտահերտ ընտրություններ, այդ ընտրությունները արդեն կլինեն հանուն ընտրություններ։ Եթե հիմա սրանք ընդդեմ ընտրություններ են, ապա նրանք կլինեն հանուն ընտրություններ, հանուն այն ճանապարհի, որը որ պետք է ընտրի Հայաստանը իր ապագայի համար, եւ այդ ապագան ոչ թե մի 30 տարի պետք է լինի, 20 կամ 2 տարի, այլ գոնե այն ապագան պետք է ունենա 70-80 տարվա, այսպես ասած, տեսանելի եւ ժողովրդի համար պարզ հասկանալի առաջընթաց։ Եվ այդ ժամանակ իհարկե մենք այդ ընտրությունը կլինի արդեն մեր ընտրությունը, որտեղ մենք այսօր այն եզակի ուժերից ենք, ով առաջարկում է ինչպես զարգացնել Հայաստանը, ինչպես ստեղծել այնպիսի պայմաններ, որպեսզի հայերը ոչ թե փախնեն Հայաստանից, այլ ընդհակառակը վերադառնան, հայրենադարձվեն իրենց երկիր, հա, եւ ես պատահական չասեցի մեր սկզբում մեր խոսակցության, որ 1920-1940 թվականների արանքում մեր բնակչությունը գրեթե կրկնապատկվեց, եւ մենք այսօր տեսնում ենք այդ ճանապարհը, դա մեր շարժման հիմնական նպատակն է, ստեղծել միութենական պետություն Ռուսաստանի հետ։ Միութենական պետությունը Ռուսաստանի հետ կլուծի բազմաթիվ խնդիրներ, եւ այս փակուղին, որի մեջ հայտնվեց երրորդ հանրապետությունը, այդ փակուղուց մենք ելքը, միակ ելքը ընդ որում տեսնում ենք դրա մեջ։ Եվ 2 տարի մենք կազմակերպելու ենք մեր շարժումը, մենք ուժեղացնելու ենք մեր շարժումը,
այդ շարժման մեջ մտնող կուսակցություններին, այդ շարժման մեջ մտնող ուժերին եւ կարծում եմ երկու տարվա ընթացքում մենք նաեւ կձևավորենք այս ժողովրդի միասնական տեսակետը այդ հարցի վերաբերյալ, թե ուր պետք է շարժվի Հայաստանը, կանսկացնենք հանրաքվե եւ ուրեմն հանրաքվեից հետո արդեն երբ որ պարզ կլինի թե մեր ժողովուրդը ինչ է ուզում որպես իրապագա, ապա կլինի ինստիտուտը նոր ընտրություններ եւ արդեն մենք կստանձնենք այն քաղաքական պատասխանատվությունը իրականացնելու ժողովրդի պահանջը, ժողովրդի պատվերը քաղաքական ուժերին տանելու երկիրը դեպի իմ նշած ճանապարհ։ Հանրային ընկալումներում նույնիսկ մտահոգություն կա, որ մինչև հունիսի 20-ը, հա, չի ձգի, այսպես ասած, հանրապետությունը, կարող են ինչ-որ ավելի վատ զարգացումներ լինել։ Եվս երկու տարի, պարոն Ավուխանյան, ուշ չի լինի։ Նախ եւ առաջ մենք տեսանք, որ երբ որ ադրբեջանա-թուրքական բանակը մտնում էր Ստեփանակերտ, նրա ճանապարհը փակվեց։ Հա, նրա ճանապարհը փակվեց։ Մենք տեսանք, երբ որ նրանք առաջխաղացում են ուզում ունենալ Սյունիքում, նրանց ճանապարհը փակվեց։ Նրանց ճանապարհը փակեց ռուսական զինվորը։ Դա մի կողմից շատ վատ է այն առումով, որ ցավոք սրտի մեր բանակը այսօր կազմալուծված վիճակում է։ Մյուս կողմից լավ է, որ մենք ունենք գոնե մեկ դաշնակից այսա երկրագնդում, որի զինվորը եկավ մեզ օգնելու։ Հետևաբար ես կարծում եմ, որ ճիշտ քաղաքական վարվեցողության դեպքում, ճիշտ քաղաքական մտածելակերպի դեպքում մենք այս երկու տարին կկարողանանք, եթե ոչ Նիկոլը մնա, եթե Նիկոլը մնաց, մենք կունենանք ամեն օր այդ երկու տարիների ընթացքում ամեն օր այնպիսի օրեր, ինչպես այսօրը։ Ամեն օր, ամեն օր ամոթ, ամեն օր կորուս, ամեն օր զոհ, ամեն օր գերի, հա, հակառակ դեպքում, եթե ձևավորվի ինչ-որ մի իմ կարծիքով ժամանակավոր իշխանություն, կոալիցիոն, որովհետև ես չեմ տեսնում այսօր, որ մի ուժը կարող է հաղթահարել այդ մեծամասնության սահմանը, իմ կարծիքով Ռուսաստանի հետ ճիշտ հարաբերակցվելու դեպքում մենք կարողանանք պահպանել այն, ինչ որ ունենք, եւ հետո արդեն մենք ուրեմն կկանգնենք շատ ամուր այն ճանապարհի վրա, որը որ առաջարկում է եւ մեր կուսակցությունը, եւ մեր շարժումը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Այսպես։